Noriți bărbați, surâhe, mizeți vopțiunelu, arăcăpați, năxarăciunum. Ies, șat carc, kerpov, cânecaș, n-am, hai toc pătas, xanem zăr harcerin. Asem vor, n-aman handi pumner, eli cazma kerpelu, eng vor afeta, aș bară pochuma, hamacarcaine, baba cam barte. Ies, vestahem vor, anentat harceren arăcăpălu. Ies, mes hamar șat care vor, vor. Բարե փոխման մասին առավելագույնս թափանցիկ, պարս, հասկանալի ձևով մենք անընդհատ տեղեկատվություն փոխանցենք։ Ուրեմն այսպիսով պետք է ասեմ, որ ռազմավարությունը եւ առողջության ռազմավարությունը եւ համապարփակ ապահովագրության հայեցակարգը կարելի ասել միասին երկու շաբաթվա ընթացքում ընդունվեցին։ Եվ մի կողմից մենք ռազմավարության մակարդակով փորձել ենք ամփոփել այն բոլոր հիմնական ուղղությունները, որոնք լինելու են առաջիկա մեր 5 տարիների տեսանդաշտում, եւ մենք պետք է իրագործենք այս բարեփոխումները, դա վերաբերում է առաջինը առողջության ոլորտին եւ առողջապահական համակարգի ոլորտին, այս երկու ինտեգրալ մասերով էլ մենք պետք է լուրջ աշխատանքներ կատարենք, որպեսզի համակարգը պատրաստ լինի հենց ապահովագրական համակարգի ներդրմանը, ներդրումը սահուն լինի եւ ամենակարևորը գործի հանրային շահին համապատասխան։ Ուրեմն առաջիկայի եւ վերջին մեր ուրեմն աշխատանքներն էլ հիմնականում ուղղված են իմ այս առաջիկա ներկայացվելիք երեք ուղղություններով։ Առաջինը առողջության առաջնային օղակի, դա պոլիկլինիկաներն ու ամբուլատորիաներն են, դրանց որակի բարձրացմանը, այնտեղ մատուցվող ծառայությունների հասանելիության բարձրացմանը, եւ սա վերաբերվում է ինչպես շենքային պայմանների, ենթակառուցվածքների բարեփոխմանը, այնպես էլ ծառայությունների բովանդակության եւ որակի բարեփոխմանը, որովհետեւ փորձը ցույց է տալիս նաև այլ երկրների, որ ապահովագրական համակարգերը բարեհաջող գործում են, եթե առաջնային օղակը ունի այդ կարողությունները իր վրա վերցնելու հիմնական բեռը մարդկանց առողջության մասին հոգ տանելու, պահպանելու, կանխարգելելու, և հիվանդանոցային օղակը մնում է այսպես ոչ միակ հասցեատերը մեր առողջական խնդիրների։ Ուստի ուզում եմ վստահեցնել, որ այս ոլորտը մեր առաջիկա տարիների ամենադինամիկ փոփոխվող ոլորտն է լինելու։ Սա վերաբերվում է նաև կապիտալ շինարարությունների կազմի փոփոխության, ասեմ, որ մինչև այս ընդհանրապես կապիտալ ծախսերը 90%-ով ուղղվել են միայն հիվանդանոցային օղակի բարեփոխումներին, ինչը իհարկե իր արգումենտը ունի եւ ճիշտ է, եւ այս ծրագրի ավարտին երկու տարվա ընթացքում մենք արդեն կունենանք թե մարզային, թե քաղաքային ամբողջությամբ արդիականացված, հագեցված հիվանդանոցային օղակ, բայց կապիտալ ծախսերի փոխադրումը, ուղղությամբ փոխադրումը դեպի առաջնային օղակ այս տարվանից արդեն մեկնարկել է։ Մենք այս տարի կունենանք 5 պոլիկլինիկաների վերանորոգում եւ վերազինում, բացի դրանից 20 ամբուլատորիաների, գյուղական ամբուլատորիաների ամբողջական եւս նոր, հիմնականում նոր կառուցող շենքեր են լինելու եւ արդիականացում։ Բացի սրանից իրականացվում են նաև այլ, այսպես դոնոր կազմակերպությունների հովանավորությամբ ուրեմն շինարարություններ, օրինակ համահայկական միության աջակցությամբ մենք արդեն իսկ 3 ամբուլատորիաների ու նախագծման ու շինարարության աշխատանքներ ենք սկսել։ Երևան քաղաքը առանձին իր բյուջեի շրջանակներում է պլանավորում մեծամասշտաբ վերանորոգումներ, վերազինումներ, ինչը այսպես համակարգային մեզ պետք է բերի ինչ-որ մի ելակետային արդեն բավարար պայմանների։ Հաջորդը ծառայությունների որակն է, որ մեծ ուշադրություն ենք դարձնելու, դա վերաբերվում է բժշկական ծառայությունների լիցենզավորման պահանջների խստացմանը, դրանց ներդաշնակեցմանը եւ միօրինականացմանը։ Բացի դրանից վերաբերվում է նաև մասնագիտական կարողությունների եւս նկատմամբ պահանջների խստացմանը։
2023 թվականի հունվարի 1-ից արդեն գործում է հավաստագրման ինստիտուտը եւ մեր բժիշկները պարտավոր են շարունակական մասնագիտական զարգացման շրջանակներում 5 տարվա ընթացքում անընդհատ հավաքել կրեդիտներ, մասնակցել դասընթացների, վերապատրաստել, թարմացնել իրենց գիտելիքներն ու հմտությունները եւ սա արդեն ներդրված համակարգ է, որը սկսելու է ուրեմն 5 տարվա ցիկլով անընդհատ գործել։ Բացի դրանից ներդրվելու է մասնագետների լիցենզավորման ինստիտուտը, բժիշկների, որը շատ կարևոր մի ինստիտուտ է, տարիներ առաջ այն ուրեմն ընդհատվեց եւ մենք շատ լուրջ խնդիրներ ենք ունենում, թե էթիկական, թե բժշկական սխալների, թե բժշկների հմտությունների հետ կապված, եւ մասնագետների լիցենզավորումը այն ինստիտուտն է, որը երաշխավորում է որոշակի վերահսկողություն մեր մասնագետների գիտելիքների, հմտությունների եւ էթիկական նորմերի նկատմամբ ուշադրությունը։ Հիմա անցնեմ արդեն ավելի ապահովագրությանը։ Ինչու եմ սա նշում անպայման այս նախաբանը, որովհետև վստահ եմ, որ հարցերի մեծ մասը հենց նրան է վերաբերվում, արդյոք համակարգը պատրաստ է եւ կարող է նման մեծ դիմելյության կամ պետության կողմից եւ մարդկանց կողմից վճարների ճիշտ կառավարման արդյունքում ունենալ կայուն գործող ուրեմն համակարգ։ Ուստի որակի ենթակառուցվածքների լիցենզավորման պայմանների առաջնային օղակի փոփոխությունները, դրա համար նորից ես ընդգծում եմ եւ շեշտադրում եմ, որ այս բոլոր բարեփոխումները զուգահեռ իրականացվելու են, որպեսզի մենք երբ որ արդեն համապարփակ եւ պարտադիր համակարգը սկսի գործել, մենք ունենանք բավարար այդ արդեն կառուցված դաշտը։ Համապարփակ ապահովագրության համակարգը ներդրվել է փուլային ուրեմն եղանակով 2024 թվականից։ Մենք այս տարի ունենալու ենք մեծ նախապատրաստական աշխատանքների մի փուլ, 2024 թվականից մեր բոլոր պետական պատվերի շահառուների համար կսկսի գործել արդեն ապահովագրական համակարգը։ Մենք կունենանք միասնական առանց աղճատված շահառուների խումբ, ծառայությունների քանակ, շրջանակ, տարբերակված առանց մոտեցումների մեկ ապահովագրական փաթեթ պետության կողմից ապահովագրված շահառուների համար։ Այսինքն առաջին փուլով այս էտապը կանցնենք։ 2020 եւ կսկսի արդեն գործել կամավոր ապահովագրման համակարգ, այսինքն այն քաղաքացին, որը կուզի կամավոր միանա այս համակարգին, ամսական վճարումների միջոցով կարող է ներգրավել եւ պետությունն էլ կսկսի միջին աշխատավարձի ցածր եկամուտներ ունեցողների համար նաեւ սուբսիդավորման ուրեմն համակարգներ դնել։ 2025 թվականից պետության կողմից կապահովագրվեն թոշակառուները, սա կարծում եմ շատ կարևոր եւ բոլորիս հուզող հարցերից մեկն է, որովհետեւ մեր հիմնական նաեւ շահառուները, ովքեր որ հաշմանդամ չեն, որևէ ուրեմն խմբի չեն պատկանում, բայց թոշակառու են, իսկապես ունեն լուրջ խնդիրներ հասանելիության բժշկական ծառայությունների եւ պետությունը իր վրա կվերցնի թոշակառուների ապահովագրման այս կարևոր մասը։ Կամավոր ապահովագրություն այս բոլոր տարիների ընթացքում կգործի եւ բաց կլինի մեր քաղաքացիների համար։ 26 թվականին ուրեմն կամփոփենք բոլոր այն կամավոր ապահովագրվողների այդ խումբը եւ 27 թվականից արդեն կգործի համապարփակ պարտադիր բոլորի համար։ Այսքանը, արդեն խնդրեմ հարցեր, փորձեմ հերթով պատասխանել։ Շնորհակալություն դիտնախարար, Նյու Արմենիա Մանյապողոսյան, դիտնավանեցյան արդեն ծանոթանում եմ ծրագրին, բայց շատերը օրինակ